Նախորդ շաբաթ ձեր կուսակցության ղեկավարն էր մեզ հյուր եւ ասում էր՝ պիտի ազգային ազատագրական տրամաբանությամբ մոտենալ, հա, այս հարցերին, նաեւ ընտրական պրոցեսին, եւ ձեր կարծիքը, եւ նաեւ մի քիչ բացենք, ինչ ասել է ազգային ազատագրական տրամաբանություն։ Մեր մոտեցումը ճիշտ ասած հետեւյալն է, մենք նպատակ չունենք ոչ, եթե այս իշխանությունը վերարտադրվի, ոչ պատգամավորական մանդատներ ունենալ որպես փոքրամասնություն, ոչ էլ պատրաստվում ենք ոչ էլ պաշտոններ զբաղեցնել, եթե իշխանությունը վերարտադրվի։ Մեր նպատակը մեկն է, որ առաջի հերթին տեղի ունենա իշխանափոխություն։ Իշխանափոխություն, եւ մենք հասկանում ենք, իրատեսարեն գնահատում ենք իրավիճակը, հասկանում ենք, որ մենք ընդդիմադիր այդպիսի հզոր ուժ չենք, որ կարողանանք այստեղ ընդդիմադիրների մեջ քաղաքականություն որոշել, բայց մեր մոտեցումը հետեւյալն է. կամ հաղթանակ ընդդիմադիր դաշտում, կամ ընդհանրապես, եթե չենք հաղթում, ինչպես ասեց նաև մեր կուսակցության նախագահ Մանուկյանը, կամ այդ դեպքում դնում ենք մանդատները ներքև, ստեղծելով քաղաքական վակուում։